Ժողովուրդ քաղցր կա, կարակ մոտենա քաղցր վեկալեք։ Տեսնում եք, ոնց են պատրաստ։ Գլխավոր համաճարակաբանը ասում է անհանգստացնող միջավայր է այստեղ, մի կողմից աղբը, սանիտարահիգենիկ վատ վիճակ։ Ախպեն աղբա թելեֆոնը դրած է, աղբը լսում ենք ամեն, ու դեղից դուրս ենք։ Աղբն էլ չոր բաներ է, լրիվ ասենք թելեֆոններն ա, որով որ բերում են ուտելիք։ Ասում են երիտասարդների առողջության համար մտահոգված ենք։ Երեխաների առողջությունը իրանք են քայքայում այստեղ, հա, ցույցի գալով։ Այո, իանքեն։ Ասում են, ով ինչ բերում ա, ուտում են 40 աստիճան շոքին։ Մենակ հաց ու պանիր են բերում, ուրիշ ոչինչ չեն բերում։ Ուտելիքը հաց ու պանիր։ Ասում են, աղցան ինչպես կարելի է ուտել այս շոքին, աղցան եղել է։ Աղցան տեսնում եք։ Սուտ ա։ Ու մեր ժողովուրդը շատ էլ առողջ է։ Սպասեք բոլորը։ Այսինքն ինչպես կպատասխանեք Արաբ Աբրոյանի հանրապետական պատգամավոր եւ Ստում են այստեղ հիգենիկ պայմաններ։ Ստում է։ Թոսուտ չխոսեն։ Անհանգստանալու կարիք չկա։ Ոչ, նա տեսնի քարմահացել են, գնացեք, որ ձեր համար հայթայթեք։ Ապե թողեք թող։